որ կա մի հատ Թորոսյան պատգամավոր, որը Արսեն Թորոսյանը չի։ Չէ։ Թորոսյան, ախպեր ջան, ազգանունով մեկը, արա պտի տենա, ես տղամարդ էր, տենց 50-ին մոտ, արա, ես տենց բան չի տեսել։ Այտենց ոռմտնոցի հարցի տեսքով, այն որ դեմքը արդեն Նիկոլի ոռի մեջ է, բայց ձենը նենց է գալի, որ կարծես դուրս է լինի։ Դրսից է երևում, մոտերով մինչև վիզը։ Ու զվուկն է նենց են ստացել, մալադեց, դե տեխնիկական ալն է, որ յան ինքը դուսն է։ Հա, դե մեջից ապա պիտի սենց պրիգլուշոննի, չէ՞, գոս։ Իհարկե։ Ինչ որ զոտի արձագանք։ Երևի բանով, պետլիչկով հանել էին ոռից զվուկը, տարել թողել էին բանի մոտ, միկրոֆոնի մոտ։ Ձենը մաքուր գալիս էր, ինչ ասում էսի։ Ասում է, պարոն վարչապետ, դուք գնացիք այդ ԵԽԽՎ, գնացիք մինչև այդ Ռուսաստան, Պուտինի այդ Արա Շիրակ Թորոսյանն է ասել, վխ կարա, արա վխ կարա, արա եղ, արա Շիրակ Թորոսյանին ով որ ձեռով բարև ա տալի, թող ինձ ձեռով բարև չտա ախպեր, ես զզվում եմ այդ մարդուց։ Արա Շիրակ Թորոսյանը հանրապետականի, օրոք հանրապետականի ցուցակով պատգամավոր։ Լուրջ ես ասում։ Հա, վրոձի ջավախահերին էր ներկայացնում։ Ա, մամայերով առաջանք։ Ախ կարա։